Սիրելի այրենակիցներ, ուզում եմ հետևյալը ասել, որ բոլոր դեպքերում ազգային ժողովի պատգամավորը, երբ ընտրություն է կատարում, այդ խիղճը եւ համոզմունքը, եթե վերաբերում է կոնկրետավորված անձի, այդտեղ արդեն խնդիր կա։ Այսինքն մի դեպքում խիղճը եւ համոզմունքը պետք է կոնֆլիկտ ունենա անձի ինչից ելնելով։ Մասնագիտական տվյալից, թե կարա լինի օրինակ ավելի սուբյեկտիվ, օրինակ մի դեպքում պատգամավորը ասի, այս տեխնացուի բոյը դուրս չի գալի, մեկը ասի, գիտեք ինչ, կա աչքի գույները դուրս չի գալի, այդ խիղճը եւ համոզմունքը պատգամավորի, կարելի ասել, լուրջ մի կարևոր բաղադրիչ է, որը ոչ թե զուտ նրա համար, որ ասի, գիտեք ինչ, կա այս խմբակցության առաջադրած տեխնացուն ինձ դուրս չի գալի, ես չեմ ընտրում։ Եթե խմբակցության առաջադրած տեխնացուն չի համապատասխանում օրենքով սահմանված պայմանների, բայց կարելի ասել ներկայացվում է ու պնդում են, ասում են, չէ, գիտեք ինչ կա, այստեղ օրենքի մեկնաբանման հարց կա, պահանջը մենք սենց ենք դիտարկում, ներկայացվող այս հանգամանքը մի քիչ այլ ձև, այդ ժանակ ասում ես ինքը խիղճը եւ համոզմունքը ասում է, որ ես չեմ կարող մեկնաբանել այսպես, դրա համար դեմ եմ քվեարկում։ Այսինքն ասել, որ մենք այս կոնկրետ անձին դեմ ենք քվեարկում մեր խղճից եւ համոզմունքից ելնելով։ Հասկանում եք, այ այստեղ հենց առաջանում է խնդիրը, որ այս ձևի ճանապարհով խորհրդարանական կառավարման համակարգ որդեգրած երկիր չի լինում։ Այսպիսի ճանապարհով ժողովրդավարություն չի լինում։ Հիմա անցնենք երկրորդ կոմպոնենտին։ Ախր նոր տեխնացու բառակապակցությունը իսկականից այս իշխանական քաղաքական թիմի համար մի քիչ պրոբլեմա, մի քիչ չէ, նույնիսկ շատ մեծ, որտեղ այո, Վահե Գրիգորյանը չի եղել նոր տեխնացու։ Եվ կարծում եմ բոլորիս համար էլ պարզ է, չէ՞, որ օրինակ 5-րդ գումարման ազգային ժողովի ընդունած օրենքները մենք ստեղ չենք հաստատում 8-րդ գումարման ազգային ժողովում։ Գոյություն ունի իրավահաջորդություն, մենք պետություն ենք։ 6-րդ գումարման ԱԺ-ի ընդունած որոշումները կապ ունեն 5-րդի հետ, 7-րդի հետ, 8-րդի հետ, 9-րդի եւ 10-ի էլ ապագայում։ Հետևաբար նորից եմ ասում, այս նոր տեխնացու բառակապակցությունը առնվազն ձեր քաղաքական թիմի համար պրոբլեմա, որտեղ նորից եմ ասում, դուք ամեն կերպ ասում եք, որ ձեր տեխնացուն պետքա լինի Վահե Գրիգորյանը, հիմա նոր տեխնացու է, թե չէ խնդիր էլ չկա այդտեղ։ Ախր ես նույնիսկ հիշում եմ Վլադիմիր Վարդանյանը այն ժամանակ օրենսդրական նախաձեռնություններ բերում, որ այդ նոր տեխնացուի հանգամանքը մի ձև լուծվեր, հետո ոնց որ չընդունեցիք այդ հանգամանքը, բայց շրջանառության մեջ գոնե տենց հանգամանք հիշում եմ, որ դրվել էր, որ այդ խնդիրը լուծեք։ Բայց քանի որ շատ պետք էր, որ հենց Վահե Գրիգորյանը լինի ՍԴ դատավոր, դե հիշում ենք, հենց ընտրվեց, դրանից հետո լասեց ինքը ՍԴ նախագահ է։ Այդ պատմությունը կարծում եմ բոլորը հիշում են։ Մի խոսքով ուղղակի ուզում եմ հետևյալը ասել, նման ձևով, նման օրենսդրական կարգավորումներով ոչ պարլամենտարիզմն է հարգվում, ոչ ժողովրդավարության սկզբունքն է հարգվում, այլ ուղղակի կոնկրետ սուբյեկտային և սուբյեկտիվ ընկալումներով պայմանավորված որոշումների իրավական հիմք եք բերում։ Շնորհակալություն։